Երգչուհի Սիրուշոն իր սոցիալական հարթակում գրել է. «Շնորհակալ եմ բոլորին, ծանոթներին ու անծանոթներին, երբեմն մտածում եմ, որ մարդիկ ամեն ինչի հանդեպ անտարբեր են դարձել, հետո տեսնում եմ արձագանքն ու վերաբերմունքը եւ հասկանում, որ այդպես չէ»։ Այս մասին Սիրուշոն գրել է իր ինստագրամյան էջում։ Չեմ ուզում ձեզ ծանրաբեռնել ոչ իմ զգացածով, ոչ երեխաների զգացածով, հոգնել եմ ուղղակի, թերևս այսքանը։ Շնորհակալ եմ, որ այսքան շատ սրտացավ մարդ կա։ Երկրի վարչապետը սպառնում է, ասելով, որ ունեցվածքից կզրկի ինձ, մեզ, երեխաներիս։ Իմ կյանքի արժեքները ունեցվածքով ոչ սկսվում են, ոչ ավարտվում։ Ինձ դրանով վախեցնելն անիմաստ է։ Աշխատում եմ 7-8 տարեկանից։ Ստեղծածս էլ քանդես նորը կկառուցեմ։ Իմ փոխարեն ոչ գրում ես, ոչ ստեղծագործում։ Միայն քանդում ես ու փչացնում։ Իմ գենը հայկական է։ Վանքս էլ քանդես, ուրիշ տեղ կկառուցեմ։ Գրել է Սիրուշոն։ Պարոն Փաշինյան, ձեր խոսքի մեջ մի քանի անգամ օգտագործեցիք Նախճեվան, Նախճեվան, Նախճեվան։ Նախճեվան գոյություն չունի։ Նախիջևան, Նախիջևան։ Եվ եթե խոսեք ձեր թիմակիցների հետ, պարոն Գափյանը ձեզ նույնպես կհուշի Նախիջևան, Գարդման, Շիրվան։ Հիմա Նախիջևանով անցնող երկաթուղու մասին։ Ինձ հետաքրքիր է երկաթուղու հետևյալ հատվածը. Դիլուջու, Արալիկ, Իգդիր, Կարս ճանապարհն է երկար, թե Դիլիջու, Սադարակ, Երասխ, Գյումրի, Կարս։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Շատ կարևոր թեմայի անդրադարձակ։ Ես հիշում եմ իմ առաջին, այսպես ասած, ծանր տպավորությունները, երբ իմ մոտ միտք առաջացավ, որ մենք պետական ինստիտուցիոնալ առումով գրագիտության խնդիր ունենք։ Դա մոտավորապես 2007 թվականն էր, երբ որ հիմա ուղղակի ես փաստերը ժամանակ անցել, գուցե շատ ճշգրիտ բան չանեմ, չհիշեմ, խնդրում եմ ես մասով մի քիչ բան եղեք, ներողամիտ եղեք, բայց ընդհանուր գիծը տրամաբանական 100% է։ Երբ որ արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը միտեղ խոսելով ասել էր, որ Նախիջևան բառի հենց ծագումը նշանակում է, որ դա հայկական տարածքներ են, որից հետո ես այն ժամանակ շատ սերտ գործակցում էի պատմական գիտությունների դոկտոր Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, եւ ես հիշում եմ, որ ընդ որում այդ ընդդիմություն, իշխանություն, այս բանի բանավեճի հետ էր, եւ հայկական ժամանակ թերթի խմբագիրն էի, եւ ես հիշում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Աշոտ Սարգսյանը, էլի պատմաբան, մի երևի թերթի 2 էջանոց հոդված գրեցին, որի ընթերցումը ինձ համար տենց շատ բան էր, Նախճեվան բառի ծագման հետ կապված։ Այդ հոդվածը տպված է, ես ճիշտն ասած հիմա չեմ փնտրել, եւ ինձ համար խնդրեմը գիտեք ինչն է, որ ես հենց էս եմ ասում, որ մենք չի կարելի սենց պետություն ունենալ, հասկանում եք, չի կարելի, որ երկրի արտաքին գործերի նախարարը հայտարարություն անի մի բանի մասին, որը ավարտական կուրսի ուսանողի համար ակնհայտ պարզ ձևակերպումն է, այսինքն հայկական պատմագիտությունը նույնիսկ չի վիճարկում այդ բառի ծագումնաբանությունը, բայց հայկական մեր քաղաքական նարատիվների համատեքստում իրենց է փոխվել։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, որը ձեզ դուր չի գա։ Մենք մեր պատմության մասին, մեր իրականության մեջ ընդունված է պատմության մասին խոսալ, մեր իրականության մեջ ընդունված չի պատմությունը կարդալ, որովհետև խոսացողների 90%-ը պատմության մասին լսել են հեռուստատեսային քաղաքական հայտարարությունների մասին։ Մեր պատմությունը ընթերցված չի, եւ մեր իրականությունը, մեր պետության հարատեվությունը ապահովելու առաջին քայլը մեր պատմության ընթերցումն է։ Ընդ որում ես էլի ասում եմ, ես նոր պատմության մասին չի խոսքը, ակադեմիական հրատարակություն են գիրքը, որը ես ցույց եմ տվել, որը տպվել է հեղափոխությունից առաջ, այդ պատմության գիրքը պետք է կարդալ, որը ակադեմիական պատմության գիրքն է։ Եվ թույլ տվեք ասել, որ մեր քաղաքականությունները ամբողջությամբ հենված են մեր պատմական դասի վրա։ Երկրորդ հարցին արձագանք։
Ակնհայտ է, որ երկրորդ հարցին չէիք պատասխանի, ասում եք պատմություն կարդալը ընդունված չի, բայց կարծում եմ ընդունված կարգ է, որ վարչապետը կարդա իր կառավարության հեղինակած ծրագիրը, որի 97-րդ էջի վրա ներքևից 6-րդ էջին գրված է, տեղին ներեցեք, երազք Նախիջևան։ Հենց որ ուրիշներին որ խորհուրդ եք տալի կարդալ պատմություն, ես խորհուրդ եմ տալի կարդալ ձեր իսկ գրած ծրագիրը։ Իսկ իրականությունը երկրորդ մասի վերաբերյալ հետևյալում է, ճանապարհը մանավանդ որ կառուցվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, Գիլիջու, Արալիկ, Իգդիր, Կարս, մոտ կրկնակի ավելի կարճ է, մոտ կրկնակի, քան թե Դիլիջու, Սադարակ, Երազք, Ախուրիկ, Կարս, հետվաբար որ ներդրողը, ես կուզեի տեսնեի այդ որ ներդրողն է, որը երկար ճանապարհն է նախընտրում, կարճը թողած, մանավանդ որ շինարար կազմակերպություն երկրները արդեն սկսել են Կարս, Իգդիր, Արալիկ, Դիլիջու ճանապարհի կառուցումը, իսկ փետրվար ամսին Մյունխենում Ալիևը մի անգամից ներողություն եմ խնդրում, մի անգամից հենց ոտի վրա կտրեց, որ ինքը երբևէ դիտարկելու է Երազք, Սադարակ ճանապարհի։ Պարոն Փաշինյան, ձեր խոսքի մեջ մի քանի անգամ օգտագործեցիք Նախճեվան, Նախճեվան, Նախճեվան։ Նախճեվան գոյություն չունի։ Նախիջևան, Նախիջևան։ Եվ եթե խոսեք ձեր թիմակիցների հետ, պարոն Գափյանը ձեզ նույնպես կհուշի Նախիջևան, Գարդման, Շիրվան։ Հիմա Նախիջևանով անցնող երկաթուղու մասին։ Ինձ հետաքրքիր է երկաթուղու հետևյալ հատվածը. Դիլիջու, Արալիկ, Իգդիր, Կարս ճանապարհն է երկար, թե Դիլիջու, Սադարակ, Երազք, Գյումրի, Կարս։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, շատ կարևոր թեմայի անդրադարձակ, ես հիշում եմ իմ առաջին, այսպես ասած, ծանր տպավորությունները, երբ իմ մոտ միտք առաջացավ, որ մենք պետական ինստիտուցիոնալ առումով գրագիտության խնդիր ունենք, դա մոտավորապես 2007 թվականն էր, երբ որ հիմա ուղղակի ես փաստերը ժամանակ անցել, գուցե շատ ճշգրիտ բան չանեմ, չհիշեմ, խնդրում եմ ես մասով մի քիչ բան եղեք, ներողամիտ եղեք, բայց ընդհանուր գիծը տրամաբանական 100% է, երբ որ արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը միտեղ խոսելով ասել էր, որ Նախիջևան բառի հենց ծագումը